Բարև ձեզ, AMJ News տեղեկատվական հաղորդման ժամն է, ստուդիայում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Ամենակարևորները նախ համարոտ տեսաշարով։ Ներկայացուցիչների պալատը քվեարկել է զենքի խստացման օկտին։ Նոր մանրամասներ Բեռլինի վրա երթից։ Ընդդիմության խղճուղ ակցիան Լավրովի դեմ։ Չավուշօղլուն ընդունել է հայ պատրիարքին։ Ուկրաինայում մարտական գործողությունների 106-րդ օրը։ Մեքսիկական կեղծ Հիսուսին դատեցին։ Նախագահ Ջո Բայդենը կարծում է, որ ռեկորդային գնաճը նզովք է դարձել երկրի համար։ Այդ կարծիքը նա հայտնել է հաղորդավար Ջիմի Քիմլի երեկոյան շոյում։ Գնաճը մեր գոյության նզովքն է, գլխավորապես այն ազդում է մթերքի և բենզինի գների վրա, ասել է Բայդենը, պատասխանելով վարչակազմի քաղաքականությունից բնակչության դժգոհության մասին հաղորդավարի մեկնաբանություններին։ Ավելի վաղ ֆինանսների նախարար Ջանետ Յելենը կոնգրեսի սենատի ֆինանսների կոմիտեում հայտարարել է, որ երկրում գնաճի մակարդակը տեսանելի ապագայում կմնա բարձր։ Դա ընթացիկ փուլում դարձել է երկրի հիմնական տնտեսական խնդիրը։ Հայաստանում է ժողովրդավարության, մարդու իրավունքների և աշխատանքի հարցերով փոխ պետքարտուղարի տեղակալ Քերա Մեքդոնալդը։ Երևանում Միացյալ Նահանգների դեսպանատան հաղորդագրության համաձայն Մեքդոնալդը ժամանել է 3 և հանդիպումներ է ունենում պաշտոնատար անձանց և ժողովրդավարության ազատ խոսքի ու մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող անձանց հետ։ Միացյալ Նահանգները հանձնարու է աշխատել Հայաստանի հետ երկու փոխգործակցության ամրապնդման շուրջ, որի հիմքում մեր ընդհանուր արժեքներն են, այդ թվում հարգանքը մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների նկատմամբ, ասված է հաղորդագրությունում։ Սպիտակ տունը նշում է, որ Փենյանի քայլերը միայն ամրապնդում էր Վաշինգտոն, Սեուլ, Թոկիո, Դաշինքը։ Ամերիկյան իշխանությունները հզոր պատասխան կտան, եթե Հյուսիսային Կորեան նոր միջուկային փորձարկում իրականացնի։ Փենյանի հրթիռների արձակումները միայն ամրապնդում են Վաշինգտոնի, Սեուլի և Թոկիոյի միջև Դաշինքը, այս մասին ասել է ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սոլովանը։ Մենք շարունակում ենք վերահսկել և արձագանքել նրանց կողմից իրականացվող հրթիռային փորձարկումներին, նրանք էլ ավելի են ամրապնդել մեր Դաշինքը Հարավային Կորեայի և Ճապոնիայի հետ, հավելել է նա։ Ներկայացուցիչների պալատը քվեարկել է զենքի խստացման օգտին։ Կոնգրեսի ներկայացուցիչների պալատը 3 հավանություն է տվել զենքի վերահսկման օրինագծին, որը բարձրացնում է կիսաավտոմատ հրազենի գնորդների տարիքային շեմը 18 տարեկանից հասցնելով 21-ի։ Փաթեթը, որ նստացել է օրենք մեր երեխաների պաշտպանության մասին անվանումը, ընդունվել է 223 կողմձայնով, 204 օրենսդիր դեմ է արտահայտվել, հանրապետականները ձեռնպահեն մնացել քվեարկությունից։ Փաստաթղթի տեքստի համաձայն միջոցառումները նախատեսում են ավելի խիստ պատիժներ հրազենի շրջանառությանը վերաբերող մի շարք խախտումների համար, ինչպես նաև ենթադրում են մեծ հզորությամբ պահոնակների վաճարքի արգելք։ Բացի այդ, դրանք արգելում են ավելի քան 15 փամփուշ տարողունակությամբ պահեստատուփերի քաղաքացիական օգտագործումը։ Նաև պահանջներ են սահմանվում, որոնք կարգավորում են բնակելի հաստատություններում հրազենային զենք պահելը և քրեական պատիժներ են նախատեսված դրանց խախտման համար։ Օրինագծերի փաթեթն այժմ պետք է ներկայացվի Սենատի քվեարկությանը, որտեղ դա անցկացնելու համար անհրաժեշտ է հավաքել 60 ձայն։ Հաղորդվում է, սակայն, որ օրինագիծ նորենք դառնալու քիչ շանսեր ունի։ Կոնգրեսի վերին պալատի Սենատի անդամները զենքի վերահսկման համատեքստում քննարկում են այլ միջոցներ՝ ներառյալ հոգեկան առողջության ծրագրերի բարելավումը, դպրոցներում անվտանգության միջոցների ուժեղացումը։ Այնուամենայնիվ, ներկայացուցիչների պալատի օրինագիծը դեմոկրատներին հնարավորություն է տալիս իրենց դիրքորոշումը ներկայացնել նոյեմբերին անցկացվելիք ընտրությունների նախաշեմին։ Վերջերս Նյու Յորքի առևտրի կենտրոնում և Թեքսասի դպրոցում կրակոցների համար կասկածվողները, ըստ իշխանությունների, երկուսն էլ 18 տարեկան են եղել, երբ գնել են հարձակումների ժամանակ օգտագործված կիսաավտոմատ զենքերը։ Նախագահ Ջո Բայդենը հայտարարել է, որ մտադիր չէ չարաշահել սահմանադրությունը, հանուն երկրում զենքի վաճառքը կարգավորող օրենքների խստացման։ Ըստ Բայդենի, զենքի վաճառքը կարգավորող միջոցառումները պետք է հաստատվեն Սենատում, որտեղ դեմոկրատներին դիմակայում են հանրապետականները։ Հոլիվուդյան հայտնի պրոդյուսեր Հարվի Ուայնստինի դեմ, որը հայտնվել է սկանդալների կենտրոնում, նոր մեղադրանքներ են առաջադրել։ Թագավորական դատախազական ծառայությունը պարզաբանել է, որ խոսքը կնոջ նկատմամբ ոտնձգության մասին է, որի հետ
Կինեմատոգրաֆիստը հանդիպել է Լոնդոնում 1996 թվականի օգոստոսին։ Հանցագործության ապացույցները դատախազությանը ներկայացրել է Լոնդոնի ոստիկանությունը։ 2020 թվականին կինոգործչին սեռական ոտնձգության վերաբերյալ գործով դատապարտել են 23 տարվա ազատազրկման։ Ծովային հետևակի կորպուսի ստորաբաժանման MV-22B Asprey պտտաթևերով թռչող սարքը կործանվել է Կալիֆորնիայում։ Ծովային հետևակի El Centro-ի ավիաբազայի ներկայացուցիչ մայորը հայտնել է, թե օդային սարքը, որը պատկանում է ծովային հետևակի կորպուսի երրորդ թևին, կործանվել է Գլամեսի մոտ, նախապես հաղորդվել էր, թե օդանավում ատոմային նյութեր են եղել, սակայն ավիաբազան հերքել է այդ լուրերը։ Նշվում է, որ աղետի հետևանքով 5 զինվորական է զոհվել։ Լոս Անջելեսում բացվել է ամերիկաների գագաթնաժողովը։ Լոս Անջելեսում ամերիկաների գագաթնաժողովում բողոքողները փորձել են ընդհատել նախագահ Ջո Բայդենի ելույթը։ Ակտիվիստներին ի վերջո հաջողվել է դուրս հանել դահլիճից։ Նախագահի ելույթի սկզբում հետին շարքերից լսվել են ճիչեր, որոնց բովանդակությունը հասկանալ չի հաջողվել։ Բայդենը շարունակել է ելույթը։ Անվտանգության ծառայության աշխատակիցները բողոքողներին դուրս են հանել դահլիճից։ Բայդենի ելույթն ընդհանուր առմամբ տևել է շուրջ 13 րոպե, այլևս նրան ոչ ոք չի ընդհատել։ Նախագահն ասել է, թե Վաշինգտոնը բանակցություններ է վարում մի շարք երկրների հետ սննդամթերքի և պարարտանյութերի արտադրությունը համատեղ մեծացնելու հարցով։ Ամերիկան, Արգենտինան, Բրազիլիան, Կանադան, Չիլին և Մեքսիկան մեր կիսագնդում սննդամթերքի խոշորագույն արտահանողները կհամագործակցեն արտահանման համար մթերքի և պարարտանյութերի արտադրության մեծացման նպատակով, ասել է Բայդենը Լոս Անջելեսում ընթացող ամերիկաների գագաթնաժողովի ժամանակ իր ելույթում։ Նախագահը նշել է, թե Լատինական Ամերիկան և Կարիբյան ավազանը կանգնած են ամենախոշոր տնտեսական ակման առջև։ Անհավասարությունը շարունակում է աճել, համաշխարհային գնաճն ավելի է վատթարացել Պուտինի անգութ և չհրահրված պատերազմի արդյունքում, նշել է Բայդենը և հայտարարել $300 միլիոն համարժեք պարենային օգնություն հատկացնելու ծրագրի մասին։ Նա հայտարարել է նաև, որ հիմնադրվում է մի կազմակերպություն, որն անվանվել է Ամերիկայի գործընկերություն հանուն տնտեսական բարգավաճման։ Գագաթնաժողովում խոսել է նաև միգրանտներից, ինչպես նահանգապետ Գևին Նյուսըմն է ասել, այստեղ մարդկանց 27%-ն Ամերիկայում չի ծնվել և երեխաների ավելի քան 50%-ի ծնողներից առնվազն մեկը ծնվել է այլ երկրում։ Նման բան չկա աշխարհի և ոչ մի վայրում, բացի Կալիֆորնիայից, ասել է նա, բայց տոնակատարություններից զատ կա մեկ այլ իրականություն։ Ամերիկաների գագաթնաժողովներն արևմտյան կիսագնդի երկրների պետությունների և կառավարությունների ղեկավարների հանդիպումներ են, որոնք տեղի են ունենում մի քանի տարին մեկ անգամ ամերիկյան պետությունների կազմակերպության հավանու ներքո, որը միավորում է ավելի քան 30 մասնակիցների։ Այս տարի հանդիպումը կազմակերպվում է Լոս Անջելեսում, հանդիպմանը չեն հրավիրվել Կուբայի, Նիկարագուայի և Վենեսուելայի պատվիրակությունները։ Գագաթնաժողովին մասնակցելուց որոշել են հրաժարվել Մեքսիկայի և մի շարք այլ լատինաամերիկյան երկրների ղեկավարներ։ Սիմի Վալիում դաշտային գործակալները խուզարկել են տղամարդու տունը, որը մեղադրվում է Գերագույն դատարանի դատավոր Բրեդ Քավանայի սպանության փորձի մեջ։ 26-ամյա Նիկոլաս Ջան Ռոսկը ձերբակալվել է Վաշինգտոնում, նրան սպառնում է 20 տարվա ազատազրկում։ Հետաքննությունների դաշտային բյուրոն խուզարկել է նրա տունը արգրավել մի քանի արկղ ապացույցներ։ Ռոսկի մոտից դանակ, գլակ մագնիշի ատրճանակ, պահունակներ և այլ զինամթերք էին հայտնաբերել։ Միացյալ Նահանգների գլխավոր դատախազ Մերի Գարլանդն ասել է, թե Ռոսկը հատուկ եկել էր Վաշինգտոն դատավորին սպանելու նպատակով։ Կամպտոնում 11 ամսական երեխա է վիրավորվել հրազենից, նրան պատահաբար կրակել է իր եղբայրը, դեպքը տեղի ունեցել 1033 East Poppy Avenue հասրեում։ Լոս Անջելես քաունթի շերիֆի գրասենյակի փոխանցմամբ կասկածյալին ձերբակալել են, իսկ վիրավորին տեղափոխել հիվանդանոց։ Ըստ բժիշկների փոքրիկը կապակինվի, ներկայումս պարզում են, թե որտեղ է դեպքի պահին եղել երեխաների դայակը և որտեղից տանը հրազեն։ Լոս Անջելեսում նախագահ Ջո Բայդենի ավտոշարասյան անցնելու պահին կանանց իրավունքների պաշտպան մի կին բարձրախոսը ձեռքին փողոց է դուրս եկել, ենթադրաբար հայտնելու իր բողոքը։ Ոստիկանները անմիջապես կոշտ ձևով
հեռացրել են նրան և պարկեցրել ասվալտին։ Գաղտնի ծառայությունը հայտնել է, որ չափահասկինը դուրս էր եկել պաշտոնական ավտոշարասյան երթուղու երկայնքով արգելված գոտի։ Գաղտնի ծառայության գործակալները նրան իսկույն հեռացրել են երթևեկելի մասից և տեղափոխել մեկուսարան։ Ավտոշարասյան ընթացքը չի խաթարվել։ Միջադեպի հետ կապված հետաքննությունը շարունակվում է, նշված է հաղորդագրությունում։ Մեքսիկական կեղծ Հիսուսին դատեցին։ Մեքսիկական Լալուս դել Մունդո մեգա եկեղեցու առաջնորդին դատապարտել են 16 տարվա ազատազրկման Կալիֆոռնիայի բանտում իր 5 հետևորդների նկատմամբ սեռական բռնությունների եւ ստրկացնելու համար։ Անցաչափած 53-ամյա Նաասոն Հոակին Գարսիան անսպասելիորեն իրեն մեղավոր էր ճանաչել 3 դրվագով նախքան Լոս Անջելեսի Գերագույն դատարանում գործի լսումների մեկնարկը։ Գարսիան, որն աշխարում 5 միլիոն հետևորդներ ունի, ինքն իրեն համարում է Հիսուսի առաքյալը, նա իր հոգևոր ազդեցությունն օգտագործել է անչափահաս աղջիկներին սեռական ստրկության ենթարկելու համար։ Ես չեմ դադարում զարմանալ, թե մարդիկ ինչեր են անում կրոնն օգտագործելով և որքան կյանքեր են խորտակում, ասել է դատավոր Ռանատ Քոենը, որը Գարսիային սեռական գիշատիչ է անվանել։ Դատավճիռը հրապարակվել է 3 ժամ տևած էմոցիոնալ լսումներից հետո։ 5 կանայք նշել են, որ եղել են Գարսիայի մոլերանտ հետևորդները, իսկ այժմ նա հրեշ է և հակաքրիստոս։ Տուժածները նաև բողոքել են գործարքի դեմ, նշել, որ իրենք չարագործի և դատախազության պայմանավորվածության մասին տեղեկացել են դատաքննությունից րոպեներ առաջ։ Նրանք դատավորին խնդրել են խիստ պատիժ սահմանել։ «Աշխարհը լսեց ձեզ, խոստանում է, որ այդպես էլ կլինի»,» նշել է դատավորն ու Գարսիային դատապարտել 17 տարվա ազատազրկման։ Լալուս դել Մունդո մեգա եկեղեցին է հայտարարություն տարածել, որ Գարսիան իր մեղքը ընդունել է, որպեսզի ժամանակից շուտ ազատվելու հնարավորություն ունենա։ Գարսիայի պապը աղանդ է հիմնել է Գվադալահարայում 1926 թվականին, իսկ 2014 թվականին հոր մահից հետո պարագլուխը դարձել է Հաասոն Հոակին Գարսիան։ Նրա հայրը Սեմուել Հոակին Ֆլորեսը սեռական հանցագործությունների համար մեղադրվել է 1997 թվականին, սակայն Մեքսիկայի իշխանությունները նրան մեղադրանք չեն առաջադրել։ Միայն Մեքսիկայում եկեղեցին 1.8 միլիոն հետևորդ ունի, իսկ Միացյալ Նահանգներում 1 միլիոն։ Կհանդիպեն գովազդային ընդմիջումից հետո։ Ունեք պրոթեզավորման կամ իմպլանտացիայի խնդիր, հեռացված ատամներ և դժվարանում եք ծամել, դիմեք Alpha One Dental, 818-455-5000, իմպլանտների տեղադրում, իմպլանտներով պրոթեզի ստաբիլիզացիա, ինչպես նաև գեղեցիկ ատամնաշար ընդամենը մեկ օրում All on 4 մեթոդով, 818-455-5000, Alpha One Dental-ում օգտագործվում են շվեյցարական իմպլանտներ, կլինիկայում դակտոր Սերգեյ Մահտեսյանի ղեկավարությամբ աշխատում են բարձրակարգ և հմուտ մասնագետներ, բազմալեզու ենք, Alpha One Dental, 818-455-5000. Athinas Cake Studio Խմորեղենի վարպետների արդեն 3-րդ սերունդը ձեզ դիմում է աննախադեպ առաջարկով։ Եվրոպական տեխնիկայով և լավագույն փորձառությամբ դասընթացներ, որոնց ընթացքում կսովորեցնեմ պատրաստել տորթեր, սպանչ կեյքի տեսականի, բեզեներ, կրեմով աշխատանքներ, կրեմով ծաղիկներ, ինչպես ճիշտ և ապահով պատրաստել բազմահարկ տորթեր, պատել ֆոնդանտով, ճիշտ հաշվել տորթերի չափսերը։ Սովորեցնենք կեյք արտի տեխնիկայի գաղտնիքները, պատրաստել թխվածքաբլիթ, մակարոն, մրգային խմորեղեններ, հատապտուղներով և մրգային թարթեր, արևելյան չոր և թաց խմորեղեններ և այլն։ Ունենք դասընթացներ նաև մանուկների համար, գրանցվելու համար զանգահարեք Athinas Cake Studio, պաստարին երևացող հեռախոսահամարներով։ Համարը պաղպաղակ, միակ պաղպաղակն է, որ 98 թվականից ներմուծվում է Ամերիկա և ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական, աշխարի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած և 2016-ի տարվա լավագույն պաղպաղակ։ Բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում, պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ և օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ, ձեր հիշարժան միջոցառումներին և խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն և բնական համ, Թամարա, վայելեք գերագույն հաճույք։
Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։ Բացարիք հնարավորություն դաշնամուրային երաժշտության սիրահարների համար։ Դաշնակահար և կոմպոզիտոր Արթուր Զաքյանը հունիսի 16-ին ժամը 7-ին Մենահամերգով հանդես կգա Կաթալինա Ջազ Կլաբում։ Եզակի հնարավորություն է ունկնդրելու հեղինակի 11 տարվա աշխատանքի արդյունքը, բարձրաճաշակ ստեղծագործությունները իր իսկ կատարման։ Տեղերը սահմանափակ են, տոմսերի համար կարող եք զանգահարել 818-265-0506 հեռախոսահամարով կամ այցելել ticketmiket.com։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանում այսօր հետաձգվել է դիզվառելիքի խոշոր հափշտակության գործի քննությունը։ Ըստ մեղադրական եզրակացության Սերժ Սարգսյանի կազմակերպմամբ կառավարության պահոստային ֆոնդից վատնվել է պետական աջակցության ծրագրերի իրականացման ընթացքում իրացված 15.300 լիտր դիզելային վառելիքի համար հատկացված սուբսիդիանի առանձնապես խոշոր չափերով գումարը 489 միլիոն դրամ։ Դատարանը պետք է հարցաքններ երկու վկաների, որոնք սակայն չէին ներկայացել։ Հաջորդ նիստը հուլիսի 7-ին է, վկաներին հարկադիր կբերեն դատարան։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուն այսօր Անկարայում ընդունել է Պոլսո հայոց պատրիարք Սահակ II Մաշալյանին։ Խոսելով հայ-թուրքական հարաբերություններից, Չավուշօղլուն հույս է հայտնել, որ երկու երկրների հարաբերությունները կնորմալանան, ընդգծելով, որ հոգևորականները քաղաքական գործիչներից ավելի մեծ ազդեցություն են ունենում հանրային կարծիքի վրա երկու ժողովրդների բարեկեցության համար տարվող աշխատանքներում։ Չավուշօղլուն հետաքրքրվել է համանքային ընտրություններով։ Մաշալյանը մասնավորապես ասել է, որ կանոնադրությունը հասել է վերջին փուլին և հույս հայտնել, որ մոտ ժամանակներս կհրապարակվի։ Սերգեյ Լավրովի այցից առաջ դիմադրության շարժումը երթ է արել դեպի արտգործնախարարության շենք, որտեղ ցուցարարները ռուսերենով դիմել են ռուսաստանցի պաշտոնյային։ Հայտարարել, թե Փաշինյանը չի ներկայացնում Հայաստանը բանակցություններում։ Մինչդեռ ընդդիմադիրներից ակնկալվում էր, որ Լավրովին տասնյակ հարցեր կուղեն, մասնավորապես, թե այդ ինչպես է ստացվում, որ ռուս դիվանագետի համար Արցախը Ադրբեջան է, որ Եռակողմ համաձայնագրի կետերը մինչ օրս չեն իրականացվում, որով ռազմագերիների վերադարձ էր նախատեսված, ինչու ՀԱՊԿ-ը այդպես էլ չարձագանքեց Հայաստանի տարածք ադրբեջանական զինված ուժերի ներխուժմանը և այլ հրատապ հարցեր։ Կարճ աղմկելուց հետո ցուցարարները արտգործնախարարների ասուլիսից առաջ հեռացել են տարածքից, վերադարձել Ֆրանսիայի հրապարակ։ Լավրովն ու Միրզոյանը ասուլիս են տվել։ Հայաստանի և Ադրբեջանի միջև հաղորդակցական ուղիները գործելու են պարզեցված ռեժիմով, սակայն հայկական տարածքների նկատմամբ Երևանի ինքնիշխանության առնչությամբ որևէ երկիմաստություն լինել չի կարող։ Այսօր Երևանում Հայաստանի արտգործնախարարի հետ համատեղ ասուլիսին հայտարարել է Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը։ Ռուսաստանի արտգործնախարարը, սակայն, չհստակեցրեց, թե ինչ է նշանակում պարզեցված ռեժիմ, արդյոք ադրբեջանական բեռնատարները ուղևորափոխադրումներն անցնելու են Հայաստանյան մաքսային անձնագրային ստուգում։ Հայտնի չէ նաև, եթե Ադրբեջանը պարզեցված ռեժիմով է մուտք ունենալու դեպի Նախիջևան, արդյոք նույն պարզեցված ռեժիմով Հայաստանը Ադրբեջանի տարածքով կապվելու է Իրանի կամ Ռուսաստանի հետ, կամ արդյոք Սյունիքով անցնող ճանապարհների պարզեցված ռեժիմը հավասարեցվել է Լաչինի միջանցքի ներկայիս ռեժիմին, որով Հայաստանը կապվել է Լեռնային Ղարաբաղին։
Գրեթե կես տարվա դադարից հետո, մոտ մեկ շաբաթ առաջ Մոսկվայում կայացած Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի փոխվարչապետների ղեկավարած աշխատանքային խմբի հերթական հանդիպման արդյունքում ռուսական կողմը հայտարարեց, թե կողմերը մերձեցրել են մոտեցումները Ադրբեջանի և Հայաստանի տարածքներով ավտոմոբիլային և երկաթուղային ճանապարհներին, սահմանային, մաքսային և հսկողության այլ տեսակների հարցերի շուրջ։ Այնինչ հայկական կողմի հաղորդագրությամբ կողմերը հստակեցրել են մոտեցումները այդ հարցերի շուրջ, թե որոնք են այդ մոտեցումները, չեն նշվում։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանն էլ նշել է, թե հույս ունի ռուսական կողմն էլ ավելի մեծ ջանքեր կգործադրի հայ ռազմագերիներին և մյուս պահվող անձանց վերադարձնելու ուղղությամբ։ Միրզոյանը խոսել է նաև հայ-թուրքական հարաբերություններից, նշելով, թե մի կողմից Թուրքիայի բարձրագույն իշխանությունը հայտարարում է, որ պատրաստ են բացել սահմանը, բայց մյուս կողմից Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորումը Անկարան կապել է Հայաստան-Ադրբեջան գործընթացի հետ։ Այս մոտեցումը Հայաստանի արտգործնախարարը ոչ կարուցողական է համարում։ Ռուսական Զվիզդա հեռուստատեսության լրագրողն է ասուլիսում ասել, թե Հայաստանում ընթացող հանրահավաքները անհանգստացնում են իրենց։ Ի պատասխան Միրզոյանը նշել է, թե Հայաստանում քաղաքական ճգնաժամ չկա, վկան ընդդիմության հանրահավաքների սակավամարտկությունը և ընտրություններում Փաշինյանի գլխավորած ուժի ստացած քվեներն են։ Տիգրան Արզականցյանի կնոջ Նատալիա Ռոթենբերգի բրիտանական Ուեսթմինստերում գտնվող 8.73 միլիոն ֆունտ ստերլինգ արժողության բնակարանը արգրավել է հիփոթեքի գումարը չվճարելու պատճառով։ Դատավորը կարգադրել է արգրավել շքեղ բնակարանը, որից տեսարան է բացվում դեպի Բաքինգհեմյան պալատը և թագավորական այգիները։ Այն բանից հետո, երբ տեղեկացել է, որ 40-ամյա Նատալիա Ռոթենբերգը ընդհանրապես չի վճարել գույքը գնելու համար տրամադրված վարկի համար։ Նատալիա Ռոթենբերգը բնակարանը գնել է իր անունով, վերցնելով 1.3 միլիոն ֆունտ ստերլինգ վարկ, բայց քանի որ նա պահանջված վճարումները չի արել, պարքի չափը հասել է 1.6 միլիոն ֆունտ ստերլինգ։ Նոր մանրամասներ Բեռլինի վրաերթից։ Նախորդին Բեռլինում տեղի ունեցած զանգվածային վրաերթի կասկածյալը ազգությամբ հայ, Գերմանիայի և Հայաստանի երկխաղաղակացություն ունեցող Գոր անունով 29-ամյա տղամարդ է։ Նրա վարած մեքենայում հայտնաբերվել են Թուրքիային վերաբերող պաստառներ։ Այս մասին հայտնում են գերմանական լրատվամիջոցները, վկայակոչելով իրավապահների փոխանցած տվյալները։ Միջադեպը տեղի է ունեցել 3 առավոտյան ժամերին Գերմանիայի մայրաքաղաքի ամենամարդաշատ վայրերից մեկում՝ Շարլոտենբուրգ թաղամասում։ Վարորդը մեքենայով վրաերթի է ենթարկել անցորդներին, որոնց մեծ մասը դպրոցականներ էին իրենց ուսուցիչների հետ։ Նրանք Բեռլին էին եկել Հեսսեն նահանգից։ Ուղեկցող ուսուցիչներից մեկը տեղում մահացել է, եւս մեկ ուսուցիչ էլ ծանր վնասվածքներ է ստացել, տուժել են բազմաթիվ դպրոցականներ։ 7 մարդու կյանքի վտանգ է սպառնում, եւս 3-ը ծանր վնասվածքներ ունեն։ Բիլդ բարբերականը վկայակոչելով ականատեսներին գրում է, որ մինչ դեպքի վայր ժամանած փրկարարները փորձում էին առաջին օգնություն ցուցաբերել վիրավորներին։ Ոստիկանների կողմից բերման ենթարկվող գորդինքներ բացականչում։ «Խնդրում եմ, օգնեք, խնդրում եմ, օգնեք»։ Լրատվամիջոցները պարզել են, որ վարորդը բնակվում է միջադեպի վայրից ոչ հեռու։ Մեքենան պատկանում է նրա քրոջը։ Այդ միջադեպից առաջ աղբյուրի համաձայն Գերմանահայ տղամարդն արդեն մեկ անգամ հայտնվել էր ոստիկանների տեսադաշտում, սակայն ոչ ծայրահեղական կամ կրոնական հայացքների հետ կապված։ Բեռլինի կառավարության ներքին գործերի, թվայնացման և սպորտի սենատոր Այրիս Սպրանգերի խոսքերով մեքենայում հայտնաբերվել են Թուրքիային վերաբերող պաստառներ, սակայն մինչ այս պահը ենթադրյալ հանցագործի շարժառիթները, այդ թվում քաղաքական, հայտնի չեն։ Գերմանացի պաշտոնյան սակայն չի հստակեցրել Թուրքիային վերաբերող պաստառների բովանդակությունը, փոխարենը հավելել է, որ ոստիկանությունը լուրջ հետաքննություն է իրականացնում և անհապաղ կներկայացնի արդյունքները։ Սպրանգերը լրագրողների հետ զրույցում, ինչպես նաև Թվիթերյան իր գրառման մեջ նշել է, որ ըստ առկա տվյալների վարորդը հոգեկան խնդիրներ ունի։ Բիլդի հետ զրույցում այդ տեղեկությունը հաստատել է նաև վարորդի քույրը, որի հետ լրատվամիջոցները զրուցել են նախորդին։ Թերթը նշում է, որ տղամարդն ապրում էր մոր և քրոջ հետ, վերջինս եղբորը բնութագրել է որպես հոգեկան լուրջ խնդիրներ ունեցող անձ, իսկ հարևանները, ովքեր կազմվածքի պատճառով Գորին կատակով անվանում էին փոքրիկ կլոր մարդ, լրագրողներին պատմել են, որ նա միշտ ջերմորեն է շփվել իրենց հետ։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեսն ասել է, որ Ուկրաինայում պատերազմի գլոբալ հետևանքները ավելանում են, ինչը կարող է ազդել 1.6 միլիարդ մարդու վրա։ Պատերազմի ազդեցությունը պարենային անվտանգության, էներգետիկայի և ֆինանսների վրա
Համակարգային է, լուրջ եւ արագացող ընդգծել է Գուտերեսը։ Նա հավելել է, որ պատերազմը սպառնում է ամբողջ աշխարհում սովի եւ աղքատության աննախադեպ ալիքով, ինչի հետևանքով սոցիալական եւ տնտեսական քաոս կարող է առաջանալ։ Ինքնահարճակ Դոնեցկի ժողովրդական հանրապետության գերագույն դատարանը մահապատժի է դատապարտել Մեծ Բրիտանիայի 2 եւ Մարոկկոյի 1 քաղաքացու, որոնք կռվել են ուկրաինացի զինյալների կողքին։ Մարոկկոյի քաղաքացի Սաադու Իբրահիմը եւ Մեծ Բրիտանիայի քաղաքացիներ Էյդեն Սլինը եւ Շան Փինները դատապարտվել են մահապատժի։ Վերջիններս իրենց մեղավոր են ճանաչել իշխանությունը բռնությամբ զավթելու համար։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկիի հրամանագրով պատժամիջոցներ են սահմանվել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի, մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովի, անվտանգության խորհրդի քարտուղար Նիկոլայ Պատրուշևի, Ռուսաստանի Դաշնության վարչապետ Միխայել Միշուստինի եւ Ռուսաստանի կառավարության գրեթե բոլոր անդամների դեմ։ Պատժամիջոցներ են սահմանվել ընդհանուր 35 անձանց նկատմամբ։ Պատժամիջոցների ցուցակում են նաեւ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը, պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն, Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարար Վլադիմիր Կոլակոլցևը եւ արտարադատության նախարար Կոնստանտին Չուչենկոն։ Ուկրաինայում մարտական գործողությունների 106-րդ օրը։ Մարտական գործողությունների 106-րդ օրը Կրեմլի խոսնակը հայտարարել է, թե Ուկրաինայում պատերազմը կավարտվի այն ժամանակ, երբ ռուսական կողմը հասնի Պուտինի նախանշած բոլոր նպատակներին։ Նախագահ Պուտինը նշել է այս հատուկ ռազմական գործողության առաջադրանքները, եւ այդ խնդիրների կատարումը կնշանակի հատուկ ռազմական գործողության ավարտ, ասել է Դմիտրի Պեսկովը։ Իսկ մարտական գործողությունների ամենաթեժ կետը շարունակում է մնալ Դոնբասը։ Հիմնական մարտերը Սևերոդոնեցկի շրջանում են, բրիտանական հետախուզության տվյալներով ռուսական ուժերն այստեղ դանդաղ են առաջ գնում, իսկ Իզումի շրջանում վերջին 2 օրվա ընթացքում ուժեղացրել են հարձակումը։ Դոնբասում ռուսական զորքերը տասնյակ անգամ գերազանցում են ուկրաինացիներին հրետանու և զինամթերքի քանակով, ինչը ճնշող ազդեցություն է թողնում ուկրաինացի զինվորների բարոյահոգեբանական վիճակի վրա։ Ամենօրյա իր ուղերձում Ուկրաինայի նախագահն ասել է, թե Սևերոդոնեցկի մարտերով որոշվում է Դոնբասի ճակատագիրը։ Սա շատ դաժան ճակատամարտ է, շատ դժվար, թերևս ամենադժվարներից մեկն այս պատերազմի ընթացքում։ Ես երախտապարտ եմ յուրաքանչյուրին։ Շատ առումներով մեր Դոնբասի ճակատագիրը այժմ որոշվում է այստեղ։ Սակայն չնայած բոլոր այս դժվարություններին, սպառազինության պակասին և ռուսական ուժերի առաջխաղացմանը, Վլադիմիր Զելենսկին գիշերային իր ուղերձում Վերստին հայտարարել է, որ Կիևի նպատակն է դուրս հանել ռուսական զորքերը երկրի ամբողջ տարածքից։ Ուկրաինայի պաշտպանության նախարար Ալեքսեյ Ռեզնիկովն ասել է, որ ռազմաճակատում իրավիճակը ծանր է։ Յուրաքանչյուր օր մենք մինչև 100 զինվոր ենք կորցնում, շուրջ 500-ը վիրավորվում են։ Կրեմլը շարունակում է ճնշել զանգվածով։ Տեղապտույտ են տալիս, հզոր դիմադրության հանդիպում, մեծ կորուստներ կրում, բայց դեռ ուժեր ունեն ռազմաճակատի առանձին հատվածներում առաջ շարժվելու համար, գրել է Ռեզնիկովը։ Լուգանսկի մարզի ղեկավար Սերգեյ Գայդային ասել է, որ անցած 1 օրում Լիսիչանսկում 3 բնակիչ է զոհվել ռմբակոծումների հետևանքով։ Ռուսական հրետանին եւ ավիացիան շարունակում են ռմբակոծել Դոնբասի, Զապորոժիայի, Խերսոնի եւ Նիկոլաևի մարզերը։ Խարկովի քաղաքային իշխանություններն այսօր հայտնում են, որ ռուսական ուժերի հրետակոծման հետևանքով առնվազն 3 մարդ է զոհվել եւ 5-ը վիրավորվել են։ Հավանաբար հրթիռ է հարվածել հարևանությամբ սուպերմարկետին, սրճարանին եւ դպրոցական գրադարանին։ Հրթիռակոծված տեղանքն այսօր մաքրվում էր պլատակներից եւ բեկորներից։ Ուկրաինայի գլխավոր շտաբն է նոր տեղեկություններ հայտնել։ Պատերազմի սկզբից ի վեր Ուկրաինայում սպանվել է ռուսական զինուժի 31640 զինվորական եւս հազարը գերեվարված են։ Ուկրաինացիները ոչնչացրել են 212 ինքնաթիռ, 179 ուղաթիռ, 1396 տանկ, 3442 զրահամեքենա, հրետանային 712 համակարգ, հակաօդային պաշտպանության 96 միջոց, այլ զինտեխնիկա։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք վաղը։ Դիտեք մեզ AMGA հեռուստաընկերության եթերում և դուք տեղեկացված կլինեք։